Երրորդ զորամիավորումը Խաչատուրովը եթե չեմ սխալվում ղեկավարել է 2016-ից, այն ժամանակ ես համակարգում էի և մենք համագործակցել ենք տարբեր հարցերով հետ պատերազմյան, ես նկատի ունեմ առաջին մեր ազատամարտից հետո հրամանատարական սերնդի ամենավառ ներկայացուցիչն է, ով համենայն դեպս երրորդ զորամիավորումում ունեցել է տեսանելի արդյունք, և երրորդ զորամիավորումը իբրև ռազմավարական օղակի ստորաբաժանում, հեռահար, լուրջ խնդիր լուծելու ունած ստորաբաժանում, էապես բարելավել է իր մարտական կարողությունները Խաչատուրովի օրոք, և անգամ բոլորովին վերջերս անցյալ նախանցյալ տարիներին մենք դիրքային բարելավումներ ենք ունեցել այն հատվածներում, որտեղ տևական ժամանակ կարելի էր կարծել, թե ոչինչ անել հնարավոր չի։ Այսինքն, եթե կարճ ձևակերպենք նկարագիրը Գրիգորի Խաչատուրովի, հանդուգն, պրոֆեսիոնալ, բանակային այդ ուրեմն կառույցում ես միշտ առանձնացրել եմ երկու տիպի հրամանատար, հա, հրամանատարական երկու տիպի կերպար։ Մեկը այդ աշխատասենյակային, որ հնարավորինս մեծ թվով թղթաբանությամբ զբաղվելով, կաբինետից հնարավորինս քիչ դուրս գալով, բյուրոկրատական տեսակն է, որը բնականաբար հակված է լճանալու, և հանդուգն նախաձեռնող պրոֆեսիոնալ տեսակ, որի վրա ըստ էության, այո, հիմնված է եղել մեր բանակը, և Խաչատուրովը եղել է այդ տեսակի ամենավառ ներկայացուցիչներից մեկը, ունեցել ենք և հիմա այս պահին զինված ուժերի ստրուկտուրայից շատերը դուրս են եկել, բայց այդ կորիզը, տեսեք, այն ժամանակ, մինչ այս խեղկատակությունը, որ հեղափոխություն են անվանում, ողբերգությունը ավելի շատ, ոչ թե խեղկատակությունը, մինչ այդ հատվածը, այդ ժամանակահատվածը բանակը հենվում էր ահա այս հանդուգն նախաձեռնող տեսակի վրա, և պրոֆեսիոնալ ռազմական գործի գիտակ, և հանդուգն մտահղացում ունենալու ունակ, դա կյանքի կոչելու ունակ, հասկանում եք, և այս տեսակը, այդ հանդուգն մտահղացումները կյանքի է կոչում և վերածում է գործը։ Խաչատուրովի կենսագրությունը, որ ուսումնասիրում ենք այդ վերջին 5-6 տարվա իր աշխատանքը, ծառայությունը երրորդ զորամիավորում, ակներևաբար երևում է, որ արդյունքը հստակ է՝ դիրքային բարելավում, մարտական կարողությունների բազմապատկում, կորպուսը վերածվեց ռեալ, իսկ մինչ այդ ունիք ներկայացպարյակ շատ լուրջ աշխատանք էր արվում այն ժամանակ էլ։ Այնպես որ լավագույնները դուրս են գալիս։ Ինչու հենց ինքը, որովհետև տեսեք, գլխավոր շտաբի հայտնի հայտարարությունից հետո, երբ հանգամանքների բերումով աստորեն այս թրկածածների կոնգլոմերատը փորձում է վերարտադրվել, շատ կանխատեսելի է, որ ինաչափ վարք է հանդես բերում, ինչ է անում, փորձում է զտել և զինված ուժերը, և պետական բոլոր այլ հաստատությունները, որպեսզի պետական ռեսուրսը առավելագույնս վերահսկելի դարձնի։ Եվ երկու խնդիր է լուծում Խաչատուրովին, այսպես զորացնելով, վերացնելով, ամի կողմից հանդուգն և ես այդ անձնային հստակ կամային որակների տեր վառ անհատականությունը հեռացվում է, հանդուգն տեսակ է և կարող է իր խոսքն ասել, ես ունեցող հրամանատարը, չէ, ուրեմն այդ ըմբոստ տեսակին հեռացվում է, մի կողմից որպեսի և իր իշխանությունը զինված ուժերում ավելի հիմնավոր դարձնի, մյուս կողմից մենք գիտենք, որ և այդ մասին ըստ էության հենց սայլ է հայտարարել, այս նկարված թվերով վերարտադրվողը, և գիտենք, որ Տավուշում սպասվում են ցավոտ դիչումներ, և մեկնով այդ ամենին դեմ պետք է գնար, հեռացվում է, այսինքն նաև երկրորդ հարցն է լուծվում, այն ինչ դուք ասացիք, այսինքն այդ դիմադրության օղակները փորձում են վերացնել, սա է խնդիրը, բայց վստահ եմ որ վաղվա հայոց բանակում վերացնվող և ոտքի կանգնած հայոց բանակում
Գրիգորի Խաչատուրովը իր արժանի տեղը դեռ ունենալու է եւ իր խոսքը ասելու է։